Aç kalma kanka. Zehir kuadro. Arur dram arşi metron. Ենց հաճելի հովա, ենց մետրոյով պետք է հաճախ ուգտվել։ Ես ինչա, հնդկական ապրանքների ցուցահանդես վաճառք, հուլիսի 14-ից 30-ը, ժամը 11-ից 20-ը, կառավարության առաջի շենք, մուտքը Մելիք Ադամյան փողոցից, ինչ թվում ես, ամեն տարի էլ նմաս հնդկական ապրանքների 5-ին 15-ը պակաս։ Մենք երիտասարդականում ենք, Հանրապետության հրապարակ, Զորավար Անդրանիկ, Սասունցի Դավիթ, Գործարանային, Շենգավիթ, Շենգավիթում կարելի է փոխվել Չարբախ, հա, երևի, այդ տեղյակ չեմ, ու Գարեգին Նժդ է հրապարակ, 5 րոպե անցել է, հլը չկա.
15 günahangınır Mets Hayk. Այս նահանգների անուններն են Երևան, Անի, Էլիանի, Կարս, Şirakavan, Bagaran, Tigranakert, լավ չեմ տենում նախարարությունների շենքն է ես մեկը ՎՏԲ բանկը ուես ստորգետնյայով գնանք Արամի փողոց դուրս գանք ինչ հալեպի շուկա Նավանջան 3/3 ինչ բան է Շենքը այն կողմով Նալբանդյանի վրա է։ Այստեղ Արամի փողոցն է։ Նախարարի շենքը այնտեղ մնաց։ Իսկ այս մի շենքի տակ Պեկին ռեստորան։ Այստեղ նորակառույց է, այս ծառի հետևը։ Այն էլ Ձեսկի միրը առաջվա Ու Արամի փողոցը դեպի Աբովյան, դեպի Ձեսկի միր, իսկ հակառակ ուղությամբ Արամի փողոցը այս բուլվարի կողքով անցնում է ու Վերնիսաժի մոտով անցնում, այն գմբեթն էլ Թուֆինկյանների հյուրանոցն է. Այս էլ դեպի հրապարակ, այնտեղ են բիզնես կենտրոնն է իտալական, հետևից զաժիգալկան է, կատու էր, ու Նալբանդյանը դեպի Սախարովի հրապարակ. Առաջվա Ազիզ բեկով, ես էլ էտ ՎՏԲ-ի շենքնա, ես էլ բուլվարի պատրաստի մասը, այվ որդեղ է Թուֆինկյաններ, հետո են հերվում Նժդեի արձանն են դրե, վերջերս, ու գործը վերջացրեցի, Հելի նստենք մետրո ու գնանք հետ,
Ես ուղղությամբ էլ կառավարության շենքն է։ Հիմա ես տժան հատվածը անցնենք, որ ընդեղից մտնենք մետրո։ Գնացինք։ Հատենանք ջուրը ոնց է։ Չորսին գումարած։ Ջրի որակը նկատի ունեմ։